Արցախցի դիմորդների համար այս տարի եւս հայաստանյան բուհերում հատկացվել է 90 նպատակային տեղ, որից 60-ը անվճար։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը դրանք բաշխել է ըստ պահանջարկի։ Ադրբեջանական շրջափակման հետևանքով դիմորդները հնարավորություն չեն ունեցել տեղում մասնակցել ներբուհական քննություններին։ Դա Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի դիմորդ է 1 հոգի, ինչպես նաև ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի 14 դիմորդը, նաև ունեցել ենք դիմորդներ 9 դիմորդ Երևանի պետական կոնսերվատորիայի մասով, ինչպես նաև Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի 2 դիմորդ։ Գագիկը Երևանի պետական կոնսերվատորիայի դիմորդներից է։ Ավարտել է Ստեփանակերտի Սայատնովայի անվան երաժշտական քոլեջը, ուսումը ժողովրդիկների բաժնում շարունակելու ցանկությամբ։ Ներբուհական քննություններին մասնակցել է Արցանց։ Ինձ թվում է քննությունները ոնց որ պետք է ընթանային այնտեղ, այնպես էլ ընթացել են այստեղ, բայց on-line էլի տարբերակով։ Դժվարությունները ինձ թվում է դժվարություն չկա։ Հերավար քննությունների կազմակերպումն ապահովել է Արցախի կառավարությունը։ Ոլորտը համակարգող փոխնախարարն ասում է, ստեղծված էին հավասար պայմաններ դիմորդների վստահելի բուհերի համար։ Կրթության նախարարի հրամանով ստեղծվել է համապատասխան հանձնաժողով, որի գործառույթների մեջ մտնում էր միայն քննությունների կազմակերպումը եւ վերահսկումը։ Գնահատող հանձնաժողովը ներկայանում էր հենց տվյալ կոնկրետ Հայաստանի Հանրապետության բուհի հանձնաժողովը։ Հերավար եղանակով ներբուհական քննությունները նաև Էդիտան է հանձնել։ Ընտրել է դերասանի մասնագիտությունը դիմել Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ։ Համոզված է, որ հակառակ ադրբեջանական խոչընդոտներին պետք է ուսում ստանալու վերադառնալ Արցախ։ Ամենքեր ցանկանում է խախտել, ցանկանում է թույլ չտալ հայ ժողովրդին Արցախցուն կրթվել, զարգանալ, որպեսզի հետագայում չկարողանա հզորանալ, չէ՞, որ գիտելիքը, գրագետ, խելացի մարդը ստեղծում է հզոր եւ կանգուն պետություն։ Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքի շրջափակումը շարունակելու դեպքում արցախցի ուսանողները ստիպված կլինեն դասերին մասնակցել հերավար եղանակով։ Այս պահին այլ տարբերակ չի ուրվագծվում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օռ լրատվական։